Ես չեմ ուզում գյուղից գնամ։ Մի քանի օր Անուշի տանը կապրես, մինչև ես քեզ կանչեմ ինձ մոտ։ Կարոտ, միայնություն, սեր։ Դրա նմանները գալիս են քաղաք, որ քո նմանին ճանկ են։ Ցավ ու երազանք։ Երազում եմ երգչուհի դառնալու մասին։ Երկը նրան ուժ կտա։ Նար երազանքդ կատարվեց, դու արդեն պրոդյուսեր ունես։ Քո կյանքը իրականում հեքիաթի կվերածվի։ Դուք ծանոթ եք։ Ինչ հայտնվել ես իմ կյանքում, ամեն ինչ վեճերի ա վերածվել։ Երբ հավատում ես երազանքին, ամբողջ դիեզերքն է կանգնում կողքիդ և օգնում, որ այն իրականություն դառնա։ Ինչպես նաև ես։ Երազում եմ ես երգը ձայնագրեմ, հետո տեսա ոլովակ դկարեմ, որ մամայի հիշատակին նվիրեմ։ Armenia TV-ի եթեր է գալիս Armenia Premium հեռուստաալիքով ցուցադրված և բացառիկ դիտողականություն ապահոված դեպի երազանք հեռուստանովելը։ Քա շատ արագ ամուսնացնենք երեխեքին, այդ ժամանակ ամեն ինչ լավ կլինի։ Հեռուստասերիալ, որը կարճ ժամանակահատվածում ձեռք բերեց մեծ հեռուստալսարան։ Եվ այսպես մեծ պրեմիերա դեպի երազանք երկու շաբթի օրը Armenia TV-ի եթերում։